Հայաստանի Հանրապետության անկախության 20-ամյակը նշելու եւ սեպտեմբերի 21-ին ամենաիսկական տոն կազմակերպելու համար Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտում տոնական օրվա նախապատրաստական աշխատանքները սկսվել էին օրեր առաջ։ Հայաստանը մեր ենք։ Սեպտեմբերի 21-ին անկախության առավոտը մանկավարժականի փակում բացվեց անկախության բոլոր գույներով։ Կարմիր կապույտ ծիրանագույն վերնաշապիկներ ու փուչիկներ ծածանվող եռագույն հպարտության զգացում փառավոր անցյալի եւ անսահման հավատ վաղվա օրվա նկատմամբ բարձր դրամատրություն եւ իսկական երիտասարդական մոտեցում անկախ Հայաստանի ծննդյան 20-ամյակը ինքնաբուխ շնորհավորելու եւ անմոռաց օր դարձնելու համար։ Եռագույն հագնված ուսանողների շարքերը մանկավարժականում նախ կազմեցին խորհրդանշական 20-ը, միասին երգեցին Հայաստանի Հանրապետության պետական օրհներգն ու քայլերով շարժվեցին դեպի Սուրբ Հակոբ Մծգնեցի եկեղեցու բակ։ Անկախության գույները բուհի նկարչության բաժնի ուսանողների կտավներում էին, հնչյունները ազատությունը խորհրդանշող ռոք կատարումներում։ Մանկավարժական բուհի ղեկավար, ես համոզված եմ, որ միայն գիտակից և կրթված երիտասարդություն ունեցող երկիրն ու ազգը կարող է վստահաբար նայել ապագային։ Սիրելի հայրենակիցներ, ևս մեկ անգամ շնորհավորում եմ բոլորիս անկախության օրվա արդիվ, մաղթում եմ բջրականություն և կանք մեր անկախ պետության առջև ծառացած խնդիրները լուծելու դժվարի ճանապարհին։ Մեծ հավատ մեր ազգի արժանապատվի և ապագայի հանդեպ, թող խաղաղություն լինի մեր երկրի և հայոց օջախներին լինի միշտ բարություն։ Հայաստանի երրորդ հանրապետությունը մեր գոյության երաշխիքն է, մեր հաղթական նվաճումն ու բոլորի հպարտությունը։ Հայաստան երկիրը բոլորի սրտերում է, մտքերում և իհարկե երկերում։ Արմեն Սմբատյան, Հայաստան, կատարում է Գյումրու պետական մանկավարժական ինստիտուտի երգչախումբը, խմբավարժ Անահիտ Կորկոտյան։ Հայաստան,
Հայաստանի երրորդ հանրապետությունը մեր գոյության երաշխիքն է, հաղթական նվաճումն ու բոլորի սպարտությունը։ Այս գիտակցումն էր այսօր ուսանողներին ու վաղվա մանկավարժներին ստիպում ամենաանկեղծ ոգևորումներով ուրախանալ, հպարտանալ, որ իրենք բազմադարյա Հայաստանի 20-ամյա պետականության կերտողներն են, երիտասարդ պետության ազատ քաղաքացին ու լուսավոր կալիքի հենասյունը։ Հենց այսպիսի դեպքերում է, որ համոզվում ես, պետությունը տամուշ ձեռքերում է, որովհետև այսօր անկախ Հայաստանի տոնն իրենը համարողն ու այս չափ ուրախացողը վաղը նույնչափ հայրենասիրություն է տանելու դպրոց աշակերտներին բաժանելու և ընտանիք սեփական երեխաների համար։ Չէ՞ որ հայրենասիրությունը սկսվում է ընտանիքից, անցնում դպրոցով և անարիք դարձնում այն, ինչը կոչվում է պետական սահման։ Քրիստոնեությունն առաջինը պետական կրոն դարձրած այս ժողովրդի համար միշտ էլ եկեղեցին է եղել այն փրկողակը, որ օգնել է միախմբվել, վերածնվել ու ապրել։ Եվ ամենևին էլ պատահական չէր, որ միասնականությունը խորհրդանշող շուրջ պարն հայոց հոգևոր մշակույթի տաճարի շուրջ էր։ Մանկահասակ երեխայից մինչև պետական պաշտոնյա, մեծ ու փոքր, ծանոթ ու անծանոթ մարդիկ անկախ տարիքից ու սեռից, զբաղեցրած դիրքից ու պաշտոնից համախմբվեցին մզմնեցի եկեղեցու շուրջ, որերորդ անգամ հաստատելով՝ «Մենք հզոր ենք, երբ միասին ենք»։ Parir yerking, parir yerking, parir ho. Tirana gunzi zagneri zatni to. Amen hai sertu misho keto. Tirana gunzi zagneri zatni to. Amen hai sertu misho keto. Միասնու ճաշուշ պարբերնենք միական, լինենք ընկեր, լինենք եղբայր բարեկան, արագացի լանջերին ծոծոնանանք, դառնանք բարի, դառնանք զորեղ ուշ դառնանք, արագացի լանջերին ծոծոնանանք, դառնանք բարի, դառնանք զորեղ ուշ դառնանք, ձերքը ինն է, ձերքը քոնն է, բարը մեր, հոգսը ինն է, հոգսը քոնն է, հույսը մեր, տարին հայի ան մեկին է, դարը մեր, մութը ինն է, մութը քոնն է, հույսը մեր։ Տոնական համերգից ու շուրջ պարից հետո անկախության 20-ամյակի միջոցառման վերջին ակորդը տրվեց Մանկավարժական ինստիտուտի բակում, որտեղ բոլորին սպասում էր դեր սպիտակ ուխտի դրոշը, որը րոպեներ անց դառնալու էր եռագույն կտավ տասնյակ ձեռքերի դրոշներով ու անդավաճան խոստումներով, իսկ առաջին խոստումը Մանկավարժական փուհի ռեկտորինն էր։ Ինչ եմ ուղտե, միասին կարուցենք հզոր Հայաստան։ Խոստանում եմ երբեք չլքել քեզ իմ 20-ամյա հայրենիք։ Խոստանում եմ հավեր սիրել քեզ հայրենիք։ Մանկավարժական ցիների ոգևորությունն ու կենսուրախությունը անտարբեր չթողեց նաև անցորդներին, նրանցից շատերը միացան եռագույնի քայլարշավին, ոմանք կազմեցին շուրջ պարի մի մասնիկը, մյուսները պարզապես լայն ժպտացին անկախության գույներին, իսկ ուխտի դրոշի վրա քիչ չեն այն ձեռքերը, որոնք դեռ քրիչ չեն բռնել ուսանողական սեղաններին։ Օրվա խորհուրդը բոլոր հայերին ստիպեց հպարտորեն գիտակցել, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին են, վաղվա զինվորն ու հայրենիքի պաշտպանը, և ուրեմն պիտի շտապեին առաջինը բոլորից կատարել իրենց ուխտն ու գրել նվիրական երազանքը։ Հայաստանից խոսում եմ, որ լինի ազատ, անկախ և զորավար։ Հայաստանը ես եմ։
վերջում, յուսել է մի բուր, յուսել երազի, ստուն է երագում. Կապար, որ հաղթում է ճարում, ձերքը տուր կպարեն խոճարին, սրտիչ կեզ նապե, Հայաստանի 3-րդ հանրապետությունը մեր նորօրյա պատմության ամենամեծ ձեռքբերումն է։ Մեր օրյա հպարտությունն ու աննվաճ ոգու հաստատում է։ Այն ոգևորությունը, որ տիրում էր սեպտեմբերի 21-ին մանկավարժականցիների կողմից կազմակերպված միջոցառման ընթացքում, գալիս է ապացուցելու, որ Հայաստանը բոլորինս է, եւ որ 20-ամյա անկախությունը նոր ճանապարհի սկիզբ է, որով քայլելու ենք դեպի հավերժություն։ Մնում է, որ այդ ճանապարհին ամեն քայլ դնելիս գիտակցենք, որ Հայաստանը վատն ու լավը դարձնողը մենք ենք, որ հայրենիքը չեն ընտրում, եւ որ Հայաստանը մեզնից յուրաքանչյուրն է ու բոլորինս։ Ծնունդը շնորհավոր 20-ամյա Հայաստան։ Ես մի ծիլնեմ քո արդի, ես մի ծարգնեմ քո մասկի, հայրենիք։